Arăt zâmbare cam net. Ieterum nori zgadic show na. E sărbat teman. Hai avari. Te nați în caraj. Ara ura mes hai e ceapă na tune în cana. Ha mozum mice verce si asum ahper. Ha lav cu asas na hai em. Inch hauzata ta sa hai em. Ara asum atârnașe na bătiș cana si ceapă na tune man. Hai în asume na așcarum cani azguțum ca asuma ercu. Menk cu mânațață. Ares հայը ամերիկացին մեկը ռուսը նստած են լում ռեստորանում, մեկ էլ էս ամերիկացին ասում է, եկեք ամեն մեկս խոսենք մեր երկրի առավելություններից, էլի։ Իսկ օրինակ ես սկսեմ, մեր մոտ ազատության արձանն է։ Ռուսն ասում է, մեր մոտ էլ Կրեմլն է։ Հայը ասում է, մեր մոտ էլ եգիպտական բուրգերն են։ Իսկ ռուսը ֆռռում ասում է, արա ու՞չ ես գժվում ասում է, եգիպտական բուրգերը Եգիպտոսում ես։ Հայը ֆռռում ասում է, արա անգեր ջան, Հայաստանում պրոստը տեղ չարես, տեղափոխեցինք Եգիպտոս։ Իրեք հայ ընկեր են ելում, իրեք օքել վրացի ընկեր են ելում, ես փոշմես 6 հոգով ուզում եմ պոեզով տերեք, հա։ Սվրացին ասում է հայերի մուխլյոշների մասին շատ ենք լսել, ի՞նչ մուխլյոշ կարա կանեք նա զարմանանք։ Ասում է ապեր դուք իրեք հատ տոմս վեկալեք, մենք էլ ես իրեք ես համար մի տոմս ենք վեկալում, ասում է բա ո՞նց եք անել, ասում է քո գործը չի ապեր։ Ասում մի հատ տոմս են վեկալում, նրանք էլ իրանց համար իրեք հատ տոմս են վեկալում։ Մտնում են պոեզը, իսկ տոմս ավկողը հենց գալու ելնում, ես հայ իրեք ընկերները մտնում են զուգարանը։ Եսի գալի կտկցնում եմ, մի հատ տոմսը տակիս տալիս են, եսի վեգալում ասում եմ մի օքի է, ասում եմ բան, զուգարանի մեջ քանի օքով պտիրն են։ Կրուտի տնանում, տեղ են հասնում, ոպշմ, սվրացիկ ճանքին ասում եմ, բա ոնց արիք, ասում եմ սենց սենց աղպեր, ասում եմ լավ հետ գալուս մենք էլ այդ ֆոկուսը կանենք, ասում եմ աշ չկա աղպեր, մենք ես անգամ ոպշե տոմս չենք առնելու, դուք էլ ուզում եք մի տոմսով արեք։ Ես սվրացիկ իրեք օգնում եմ, մի հատ տոմս եմ վեգալում, ես հայերն եմ, ոպշե տոմս չեմ վեգալում։ Ոպշմ գալիս է հետ գալու վախտ էլի, նստում եմ պոես, պտի տոմսը ստուգողը գա ստուգի բան, ես սվրացի իրեք ընկերները ելնում մտնում են զուգարան։ Ես հայերից մեկը գնում է զուգարանը կտկցնում ասում է տոմսը, տոմսը տակիս տալիս են։ Ոբշմ վերցում է ընկերներին կանչում է հլում մտնում է նեմյուս զուգարան, ես տոմսը ստուգողը գալի կտկցնում է, ես հայերը տակիս տոմսը մի հատը տալիս են, ասում է մի օքի ասում է հա, վրացիները որ զուգարանում որ հեն է դուրը կտկցնում ասում է նոր տվինկար, ասում է ոնց թե նոր տվինկար, ես արդեն խաբում եք։ Արես հայը էթում է Չինաստան, ոբշմ խոսք է էթում որ ազգն է, հզոր ազգ, տուխով ազգ։ Հայ ասում արա, մենք ուզենք, ասում այդքան քիչ ենք, դուք այսքան շատ եք, ասում է ձեզի կբնա ջնջենք, ասում է նատուրի, մի նայք մենք քիչ ենք էլ, ես սա Չինաստանը վարի կտանք։ Արա ասում այդ ոնց արա, չեմ հավատում, դե ապացուցի։ Մեկ էլ ես հայն սկսում է մտածել, ես Չինացին ասում է դե ասա տենա, ի՞նչ ես մտածում, ասա տենա, ասում ապեր պրոստը մտածում եմ այդքանիդ որ դենք թաղելու։ Արես հայը ռուսը վրացին ոպշում որոշում են այդքան քեֆ անեն, ես վրացին ասում է ախպեր ես մսեղենը սաղ կբերեմ, ռուսը ասում ապեր ես էլ խմիշքեղենը սաղ կբերեմ, հայն ասում եմ բա դու ինչ կբերես, ասում ապեր ես էլ ընկերներիս ախպերներիս կբերեմ։ Տարբեր երկրի դեսպաններով նստած ճաշկերույթ են անում, դեթ սաղ ցիվիլ մարդիկ ախպեր նստած են ամեն մեկը պատարակով դանակով պստիկ պստիկ կտորներ կդրում վեկալում ատես թեթև ծամում են բա, հայ դեսպանը թևերը կշտում է, ոբշմ խորովածը քաշում է դեմը, մի հատ վրեն աղանում սկսում է ուտել, խորովածը պրծնում է խաշլամեն է քաշում դեմը, աղանում վրենը սկսում է ուտել, հետի ուտում պրծնում է ձուկն է քաշում դեմը, աղանում վրենը սկսում է ուտել, մեկը թևը կպնում է ոնց ալում ես գինին թափում է Ֆրանսիայի դեսպանի շլվարին, աղը վերցում է որ ոտի վրեն աղանի լակա չմնա, Ֆրանսիայի դեսպանը կողից ելնում փախնում է։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։